3ՀՀ այժմ մեծամասնության արձագանքից կարելի էր ենթադրել, որ ընդդիմադիր պատգամավորների այցն Արցախ իրենց համար անցանկալի է, ավելին ինչ որ վտանգներ է պարունակում։ Գուցե Ալիևին խոստացել են, որ այլևս Արցախ չեն այցելելու ոչ միայն իրենք, այլև թույլ չեն տալու, որ Հայաստանից մարդիկ այցելեն։ ԿՊԱ-ականները նախ ԱԺ-ում իրար հերթ չտալով դատապարտեցին ընդդիմությանը, հետո հայտարարեցին, որ ընդդիմադիրները բացակա են ստանալու և աշխատավարձից են զրկվելու։ Ապա Հայաստանի ցուցակուղարկվեց ռուս խաղաղապահներին, որ արգել են նրանց մուտքն Արցախ, և ընդդիմությունը հասնելով Լաչին ժամերով կանգնեց սահմանակետում, հույսով, որ ի վերջո իրենց թույլ կտան հատել սահմանը։ Ուշագրավ է, որ մեր բազմաթիվ զանգերը մնում էին անպատասխան, ընդդիմությունը որոշել էր լռել ու տակից բանակցելով հարցերը լուծել։ Երբ չստացվեց, պատգամավորները սկսեցին գրել հաստատելով մեր լուրերը, որ իրենց թույլ չեն տվել մտնել Արցախ։ Երեկոյան տեղեկացանք, որ նրանց հետ են ուղարկել Գորիս, նրանք Աղավնոյի անցակետում հապճեպ հանդիպում են ունեցել Արցախի խմբակցությունների ղեկավարների հետ և վերադարձել Հայաստան։ Հասկանալի չէ միայն, թե ինչու էին ողջ օրը լռում, աղմուկ չբարձրացնելով և լրատվամիջոցների հարցերին չպատասխանելով։